Ասա 4 թեմա տալի հետ խոսալու։ Հարևաններից, ընկերուհիներից, տղաներից, ես նախկին, ինքը ներկա է, ապագա, ու կիսուրից։ Տալերին բարևներ։ 4 մեծագույն վախերդ հարսանիքների ժամանակ։ Որ են խմած հոպարակ ու կակսե մի հատ կուդաս միկրոֆոնով բանսեմ։ Որ են ամենաթեժ ակտիվ ժամանակ մեկը կուկա շատ տխուր երգ կուզե, որ փողերս չտան հանգարց, մարտեց ու չտան, ախպեր։ Ու այդ օրը չբաժնվին։ Ասա 4 տարբերակ հանգստանալու երեխաների հետ Հայաստանում։ Պետք է ընտրել ճիշտ հյուրանոց, որ ունենա երեխաների համար զբաղմունքներ, բնության գիպ, ոչ էքստրիմ բաներ էլի, առանց երեխեքի են դրանք։ Մոտիվսին Դիլիջանը մտածել է բոլորիս փոխարեն եւ նվիրում է ձեզ, ձեր ընտանիքով կարող եք գնալ երկու օր հանգստանաք եւ նրանք կզեղչեն ձեզ 20%-ով։ Կարանք հիմա գնանք։ Հենց ստեղից կրակ է։ Ասա 4 super power կամ հատուկ ունակություն, որ պետք է ունենա պրոֆեսիոնալ հանդիսական։ Հա, արաղերին իմանա անպայման։ Ինչի համար։ Դե որ խմած մարդկանց հետ լեզու գտնի։ Կազմակերպչական ջիղ պիտի ունենա, այդ նույն PM ասվածը անպայման։ Լիքը ծանոթներ ունենա, որ կարանա լիքը տեղեր գործի էր, դա։ Ու հիգիենիկ եղնի։ Ճիշտ է։ Ասա 4 պաշտոն, որ կուզեիր ամուսինդ զբաղեցներ։ Երևի կուզեի ավիակամպանիա ունենայինք սեփական, հյուրանոց ունենայինք սեփական, սաղ տեղը։ Հարստի ենք ձգում, էլ։ Այո, այո։ Այդքան է, հերիք է։ Հա, հերիք է։ Երկու կամպանիան ունենա, այո, այս այո, պաշտոնը։ բայց երկուսից էլ ունենայինք։ Դե համար ես ուզում եմ քեզ նվիրել 50,000 դրամի նվեր քարտ, որը կարող եք օգտագործել 1 տարվա ընթացքում ու կարող ես նաև նվիրել քո ընկերներին։ Շնորհակալություն։